Սրտանս փարտանք Տիրոջը, իղբայրներ քուրեր, ամեն պարտ Տիրոջը։ Բարևներ եմ ձեր բերել ձեզ Ֆրանսիայից, իղբայրության կողմից եւ ամեն Տեր օրհնի կբարևեմ մեր Թխուա քաղաքի եկեղեցուց Տեր օրհնի կբարևեմ ժողովուրդ ջան, իրանք էլ ջեր բարևում էին բոլորիդ։ Տեր օրհնի ձեզ, իղբայրներ քուրեր ջան։ Իղբայրները խոսեցին այդ ձև, որ մենք իղբայրներ քուրեր, այո, լսող ականջ ունենանք, ընդունող սիրտ ունենանք, ոչ միայն ուղղակի լսենք, այլ նաև կարողանանք Տիրոջ կամքի մեջ մնալ, եւ նաեւ այո ժողովուրդ ջան, որպեսզի մենք դատող չլինենք, այլ այդ ձև կարողանանք Տիրոջ ճանապարհների մեջ խոնարհությամբ քայլել։ Եղբայրներ քուրեր, այսօր ուզում եմ խոսել մի թեմայի մասին, որ գրված է Գործ Կառաքելոցի գրքում, դա գրված է ուրեմն 17-րդ գլուխ, 17-րդ գլուխ, ուրեմն 24-րդ համարից, որոշված ժամանակների մեջ, եղբայրներ քուրեր, ճիշտ որոշում կայացնելու համար։ Նայեք, ասենք եղբայրներն էլ հորդորեցին մեզ, որ մենք կարողանանք լսող ականջ ունենանք, ընդունող սիրտ ունենանք եւ Տիրոջ ճանապարհների մեջ, Տիրոջ կամքի մեջ մնալ։ Սա կարեւոր է, ոչ միայն ուղղակի լսելով լսենք այստեղ դահլիճում եւ գնանք նորից այդ ձեւ մեր առօրյա հոգսերով, կարծես թե ոչինչ չենք լսել, բայց կարևոր է, որ լսելուց հետո հետևանքներ ունենանք, եւ սա կարևոր է բոլորիս համար, որովհետեւ ժամերն ու ժամանակները Տիրոջ ձեռքերի մեջ են, բայց այդ ժամերն ու ժամանակներն էլ Աստված, որ մեզ ա տվել, սրանք անցնողիկ են, սրանք անցնում են։ Նայեք, մենք երիտասարդ ենք եղել ոմանքս, հիմա միջին տարիքի ոմանքս արդեն ծեր, եւ այս ժամանակները անցնում են եղբայրներ քուրեր, բայց շատ կարևոր է, որ այս որոշված ժամանակների մեջ մենք ճիշտ որոշումներ կայացնենք։ Որոշումն է, որ մեր ապագա ընթացքը ուրեմն հետևանքներ ա թողում, լավ թե վատ, եւ սա կարևոր է։ Եվ հիմա ուզում եմ կարդալ ուրեմն Գործ Կառաքելոց 17-րդ գլուխ, ուրեմն 24-րդ համարից։ Այն Աստվածը, որ աշխարհ քեզ եւ ամեն բան, որ նրանում կա, արավ, նա երկնքի եւ երկրից Տերը լինելով, ձեռագործ տաճարներում չի բնակվում, եւ ոչ էլ մարդկանց ձեռքով է պաշտվում, իբր թե մի բանի կարոտ, նա է ամենին կյանք եւ շունչ եւ ամեն բան տվողը, եւ նա մեկ արյունից մարդկանց բոլոր ազգերն արավ, որ երկրի բոլոր երեսի վրա բնակվեն որոշված ժամանակներ, եւ նրանց բնակության սահմանները հաստատեց, որ Աստծուն խնդրեն, որ լինի թե խարխափեն նրան եւ գտնեն, թեև ինքը հեռու չի մեր ամեն մեկիցը, որովհետեւ մենք նրանով ենք ապրում, շարժվում եւ կանք։ Մենք նրանով ենք ապրում, շարժվում ենք եւ կանք։ Ամեն եղբայրներ քուրեր, Փառ Տիրոջը, սա Տիրոջ ողորմությունն է։ Եսայա մարգարեին ասում է, որ Տիրոջ ողորմություններն էր, որ մենք չվերջացանք։ Տիրոջ ողորմությունն է, որ դու այսօր այստեղ ես, եղբայրս ու քույրս։ Մենք նրանով ենք ապրում, նրանով կանք, նրանով շնչում ենք։ Փառավորվի Տիրոջ անունը։ Եվ եթե ես այսօր այստեղ եմ, նորից նրա ողորմությունն է, Փառավորվի Տիրոջ անունը։ Եվ Աստված գրված է, որ նա որոշված ժամանակներ դրեց, որոշված ժամանակներ դրեց, որ այս որոշված ժամանակների մեջ մենք խարխափենք, փնտրենք, թակենք եւ գտնենք Տիրոջը։ Եվ հետո էլ ինքն ասում է, որ թեև ինքը մեզանից հեռու չի, թեև ինքը մեզանից հեռու չի, նես չի, որ դու պետք է անցկենաս ծայրից այն կողմ, որ գտնես Տիրոջը, ինքը մեզանից հեռու չի, եւ ինքը այսօր էլ հիմա էլ մեր մեջ այսօր ներկա է, ամեն, որտեղ երկուսից երեք հոգի հավաքվեն, ես այնտեղ նրանց մեջ ներկա եմ, ամեն ժողովուրդ ջան, Փառավորվի Տիրոջ անունը։ Ուզում եմ այսօր խոսեմ հենց այս որոշված ժամանակների մեջ, ճիշտ որոշում կայացնելու համար։ Տեսեք եղբայրներ քուրեր, լինում է ժամանակներ, որ Աստված իր Սուրբ Հոգին դնում է, իր Սուրբ Հոգով խոսում է, եղբայրների միջոցով է խոսում, գրքի միջոցով է խոսում, եւ այլ ասենք ձևերով խոսում է Աստված մեր սրտերի հետ, որ հենց այդ պահին, այդ նույն ժամանակին, որ պետք է ճիշտ որոշում կայացնես, լինում է դեպքեր, որ այո, մենք լսում ենք Տիրոջ ձայնը, ոնց որ եղբայրները ասեցին, բայց լինում է դեպքեր, որ մենք մեր ակաժները խփում ենք եւ չենք ուզում լսենք Տիրոջ ձայնը։ Եվ այդ ճիշտ որոշումը, ուրեմն որոշված ժամանակներ կա իմ ու քո համար, որ դու այդ հենց այդ ընթացքի, հենց այդ րոպեին պետք է ուրեմն որոշում կայացնես։
Սա կարևոր է եղբայրներ քուրեջան։ Ես ուզում եմ մի քանի օրինակներ բերեմ, որ եթե մենք ճիշտ, ուրեմն, երբ որ Աստված ինքը իր Սուրբ Հոգու միջոցով, եղբայրների միջոցով, գրքի միջոցով մեզ հորդորում է, մեզ հետ խոսում է, եթե մենք այդ որոշման մեջ խփում ենք մեր ականջները եւ չենք լսում, դա հետևանք ունի։ Աստծո խոսն ասում է, ինչ որ ցանում ես, այդ էլ հնձում ես։ Եթե մենք ճիշտ ձևով կարողանանք ուրեմն կայացնել մեր որոշումները, եղբայրներ, քույրեր, ուրեմն հետևանքները բարի կլինի։ Մատթեոս Ավետարանի մեջ գրված է 26-րդ գլուխ, 41-րդ համարում այստեղ խոսում է Քրիստոսի վերջի այդ օրերի մասին, երբ որ Հիսուսը գնում էր Գեցեմանում աղոթ քանելու, աշակերտներին ասեց, ինձ հետ ասեց, աղոթ քարեք, որպեսզի փորձության մեջ չընկնեք։ Եվ հանկարծ գալիս է եւ տեսնում է, որ նրանք ուրեմն նորից քնած են։ Դա գրված է 41-րդ համարի 26-րդ գլուխ, 41-րդ համար Մատթեոս Ավետարան։ Արթուն կացեք եւ աղոտ քարեք, որ փորձության մեջ չմտնեք։ Հոգին հոժար է եւ մարմինը տկար։ Եվ ասում է, ոնց որ դարձյալ ինքը գնաց եւ եկավ եւ տեսավ, որ աշակերտները նորից քնած են։ Հոգին հոժար է, բայց մարմինը տկար է։ Եղբայրներ, քույրեր, տեսեք, որ ասենք ինչ եղավ հետագան։ Երբ որ Հիսուսը գալիս է եւ տեսնում է, որ աշակերտները նորից քնած են եւ նորից արթնացեց, ասեց ժամը մոտ է։ Եվ ինչ եղավ, երբ որ եկավ, որպեսզի ուրեմն Հիսուսին բռնեն, այնտեղ ուրեմն քահանաները եւ այնտեղ մի ազնվորություն կար, քահանապետի ծառա Մարկոս անունով, եւ աշակերտներից մեկը քաշեց եւ իր ականջը Մարկոսի ականջը կտրեց։ Եղբայրներ, քույրեր, տեսեք, երբ որ մենք ճիշտ, ուրեմն ժամանակի, ուրեմն որոշման մեջ, որ Աստված մեզ հորդորում է, որ ասում է, որ այս պահին այսպես պիտի լինի, այսպես արա, երբ որ դու քո ականջդ խփում ես, դու քնում ես, դու թմրած ես, հետևանքը գիտեք ինչ է լինում, մարդկային հետևանք, եւ դա շատ վնասակար հետևանքներ է թողնում մեզ։ Եվ դա բոլորիս համար այդպես է։ Բայց երբ որ մենք մեր ականջները բացում ենք եւ ուշադրությամբ լսում ենք Տիրոջ խոսքը, նրա ձայնը, հենց այդ պահին, որ Հիսուսը մեզի ասում է, Սուրբ Հոգին ասում է մեզի, ճիշտ որոշում ենք կայացնում, հետևանքը բարի կլինի։ Սա կարևոր է բոլորիս համար, եղբայրներ, քույրեր։ Տեսեք, գրված է, որ ասում է, մի մարդ երկու որդի ուներ։ Ո՞վ էր այս ազնվորությունը, Աստված։ Եղբայրներ, քույրեր, տեսեք, որպես օրինակ է տալիս իհարկե սա։ Մենք բոլորս Աստծո զավակներ ենք, բոլորս էլ ժառանգորդներ ենք Քրիստոսով։ Ստեղ խոսում է ոչ թե փրկության մասին, ասում է մի մարդ երկու որդի ուներ։ Այս մեկին ասեց գնա իմ այգումս աշխատի, ասում է բայց չգնաց։ Այն մյուսին էլ ասեց գնա աշխատի, ասում է ոնց որ ասեց չեմ գնա, բայց նորից գնաց, չէ՞։ Հիմա ասում է ոնց որ այս երկուսից ո՞ր մեկը տիրոջ կամքը կատարեց։ Նա որ ասեց չեմ գնա եւ հետո գնաց, թե նա որ ասեց կգնամ, բայց չգնաց։ Ասում է նա որ ասեց կգնամ, չէ՞, բայց նա որ ասեց, այո, նա որ ասեց չեմ գնա, բայց գնաց։ Հիմա տեսեք, ինչքան կարևոր է, եղբայրներ, քույրեր ջան, որ մենք այդ պահին ճիշտ որոշում կայացնենք։ Հիմա այգու գործը հենց այդ ժամանակ էր պետք։ Հետագան, հետոն, միգուցե արդեն էլ պետք չէր։ Այգու համար այդ պահին պետք է աշխատանք տարվեր։ Հիմա այդ որոշումը, որ այս երկու եղբայրները պիտի որոշում կայացնեին, հենց այդ պահին պետք է որոշում կայացնեին։ Այո կամ ոչը։ Հիմա եթե մենք ասում ենք ոչ, հասկանում եք, հետոն արդեն ուշ կլինի։ Եվ դրա համար ինչքան կարևոր է, որպեսզի մենք հենց այդ տվյալ պահին ճիշտ որոշումներ կայացնենք։ Տեսեք, եղբայրներ, քույրեր, Ժողովող գրքի 12-րդ գլխում այնտեղ գրված է, որ երիտասարդության համար է գրված, որ ով երիտասարդ քո ստեղծողին քո երիտասարդությանդ մեջ հիշիր։ Ինչի համար է Աստված ասում, ինչի համար Սուրբ Գիրքն ասում, որ քո երիտասարդությանդ օրերի մեջ հիշիր Աստծուն։ Ինչի համար, որովհետև երիտասարդության որոշումները, եղբայրներ, քույրեր, ասենք դրանք որոշումներ են, որ դրանք չես կարող ծերության ժամանակների մեջ որոշում կայացնես։ Կա որոշումներ, որ դու պետք է այդ երիտասարդության, օրինակ երիտասարդները, երբ որ ասենք անցնում են որոշ ընթացք, միջին տարիքի ժամանակ կամ արդեն ծերության ժամանակ, այն երիտասարդության տարիքների որոշումները այլևս ուշ չունի այս միջին կամ ծերության տարիքների մեջ, որովհետև երիտասարդության որոշումները, սրանք մի ուրիշ որոշումներ են, եղբայրներ, քույրեր։ Սրանք կարևոր որոշումներ, ոնց որ եղբայրն ասես, որ երիտասարդության, ուսում է, ոնց ասում, չէ՞, ասենք, որ փախիր երիտասարդության, ուրեմն այդ, չէ՞, սրանք կարևոր են ժողովրդի համար։
Հիմա ասենք տեսեք, որ երիտասարդների համար այս հորդորը, բայց ծերերի համար էլ մի ուրիշ բան ասում, կամ միջին տարիքների համար էլ մի ուրիշ բան ասում։ Եվ դրա համար կարևոր է, որպեսզի մենք այդ ճիշտ որոշման մեջ, եղբայրներ քուջան, ճիշտ, ուրեմն որոշված ժամանակների մեջ մենք կարողանանք ճիշտ որոշում կայացնել։ Միքյան մարգարեության գրքի մեջ գրված է, եւ Միքյան լավ էր հասկացել, եղբայրներ քուրեր, որ ինքը մի օր պետք է հանդիպի Տիրոջը։ Եվ Միքյան 6-ում գրված է. Ես ինչով դիմավորեմ Տիրոջը։ Ընկնեմ բարձյալ Աստծո առաջին, արդյոք դիմավորեմ նրան ողջակեղձներով, մեկ տարեկան որդերով, միթե Տերը կհաճի հազարավոր խոյերի կամ բյուրավոր յուղի գետերին, արդյոք իմ անդրանիկը տամ իբրև իմ հանցանքի պատարակ, իմ որովանիս պտուղը իբրև իմ անձի մեղքի զոհ։ Միքյան հասկացել էր, որ Տիրոջը պիտի դիմավորի մի օր։ Մենք բոլորս Տիրոջը պիտի դիմավորենք, եղբայրներ քույրեր։ Միքյան լավ էր հասկացել, որ Աստված ընդառաջ է գալի, եւ մենք կամաց, ուզենք թե չուզենք, մեր կյանքին ավարտ տալինել։ Եղբայրներ քույրեր, եւ այստեղ Միքյան անհանգստություն էր ունեցել։ Ես ինչով դիմավորեմ Տիրոջը։ Ես գիտեմ, որ ես մի օր պիտի Տիրոջը տեսնեմ։ Բայց ինչով ես դիմավորեմ Տիրոջը։ Այս ընթացքը շատ կարևոր է, եղբայրներ քույրեր, որպեսզի մենք ճիշտ որոշումներ կայացնենք որոշված ժամանակների մեջ։ Եթե որոշված ժամանակների մեջ մենք չկարողանանք ճիշտ որոշում կայացնենք, երբ որ մի օր ետ կշրջվես, այն տարիները, որ այդ ժամանակա պետ, որ դու ունեցել ես որոշման հնարավորություն, այլևս այդ նույն խոսքը, որ դրված է եղել քո սրտիդ մեջ Սուրբ Հոգու միջոցով, այլևս այդ ուժը չի ունենա, ինչպես որ ծերության կամ միջին ժամանակների մեջ։ Այդպես էլ նույնպես եղբայրներ քույրեր, ինչի՞ չէ նաև միջին տարիքի հասակի, ուրեմն քույրեր եւ եղբայրներ։ Շատ կարևոր է սա բոլորիս համար։ Եվ տեսեք, ասենք ինչի համար, նորից եմ շեշտում, որ ժողովողը շեշտում է, ժողովողն ասում է, որ քո երիտասարդության տարիներից մեջ։ Հիմա նայեք, ինչքան կարևոր է, որ հարսն ու կեսուրը ինչքան կարևոր է սա, չէ՞ ժողովուրդ ջան, որ իրար չնեղացնեն։ Ինչի համար։ Որովհետև ժամանակ կանց կենա, որ այլևս հարսը, բնական է, որ հարս ինքն էլ մեծանում է, չէ՞, նա էլ է կիսուր դառնալու, իրա հարս տեսակն է կորցնում։ Այդ ժամանակների մեջ ինքը պետք է կարողանա ճիշտ որոշում կայացնել։ Եվ մեր ամեն մեկս էլ մեր ուրեմն ընթացքի մեջ պետք է կարողանանք ճիշտ որոշում կայացնել, ժողովուրդ ջան, փառավորվի Տիրոջ անունը։ Եվ առաջի Տիմոթեոսի գրքում ինչ է գրված, տեսեք, ժողովուրդ ջան, ուզում եմ կարդանք։ Առաջի Տիմոթեոսում այստեղ Պողոսը Տիմոթեոսին հորդորում է, որ Տիմոթեոսը մի ընթացք պետք է ապրեր։ Առաջի Տիմոթեոս 6-րդ գլուխ 11-րդ համարից կարդանք։ Բայց դու, ով Աստծո մարդ, փախիր սրանցից և հետևիր արդարության, աստվածապաշտության, հավատքի, սերի, համբերության, հեզության, պատերազմիր բարի պատերազմը և բռնիր հավիտենական կյանքը, որի մեջ կանչվեցար։ Եղբայրներ քույրեր, տեսեք, ինչքան է Պողոսը, ուրեմն Տիմոթեոսին հորդորելով ասում է, որ դու պատերազմիր այդ բարի պատերազմը և բռնիր հավիտենական կյանքը։ Բայց դու, ով Աստծո մարդ, փախիր ասմասրանցից, հետևիր ինչի՞, արդարության, աստվածապաշտության, հավատքի և սերիու և համբերության։ Եվ տեսեք, Պողոս առաքյալը, ուրեմն Տիմոթեոսին հորդորում է, ուզում եմ ուշադիր լինեք, եղբայրներ քույրեր, Տիմոթեոսին հորդորում է հենց այդ տվյալ ժամանակվա ընթացքի համար, որ Տիմոթեոսին ասում է, որ դու քո այս ընթացքը, որ հիմա քո առջևը դրված է, հիմա ներկա որոշումները ճիշտ կայացնես, որ դու կարողանաս հետևես արդարությանը, աստվածապաշտությանը, համբերությանը, սիրուն և պատերազմիս այդ բարի պատերազմը, որովհետև Տիմոթեոսը երիտասարդ էր, և Պողոսը Տիմոթեոսին հորդորում էր, որ հիմա քո պատերազմը ճիշտ կարողանաս անցկացնես։ Եվ բայց անցնում է որոշ ժամանակ, և հետո էլ Պողոսը հենց խոսում է իր ընթացքի համար։ Հիմա էլ խոսում է այսպես 2 Տիմոթեոս 4-րդ գլուխ
5-րդ համարից կարդանք. Բայց դու արթուն կաց, ամեն բանի մեջ, նեղություն կրելով, ավետարանչի գործը գործիր, քո պաշտոնը կատարիր, որովհետև ես արդեն նվիրվում եմ, և իմ բաժանվելու ժամանակը հասած է, բարի պատերազմս պատերազմեցի, ընթացքս կատարեցի, մնում ա ինձ արդարության պսակը, որ Տերը կտա ինձ այն օրումը, արդար դատավորը, և ոչ միայն ինձ, այլ ամենին, որ սիրեցի նրա հայտնվելը։ Հիմա նայեք եղբայրներ, քույրեր, Պողոսը առաջի գրքում Տիմոթեոսին հորդորում ա, որ դու քո ընթացքդ ճիշտ գնաս։ Պողոսը խոսում էր ներկա ժամանակների համար, այն որոշումների համար, որ մարդու առջև դրվում ա, երբ որ քո առջև դրվում են այդ որոշումները, շատ որոշումներ կան եղբայրներ, քույրեր, երբ որ մարդը արթնանում ա, իր առջև արդեն դրված ա որոշումներ, որ ինքը այդ որոշումների մեջ տիրոջ հոգով առաջնորդված լինի, և տիրոջ մով ուրեմն որոշումները կայացված լինեն ժողովրդի։ Բայց անցնում ա որոշ ժամանակ, և հիմա Պողոսը իր անձի մասին ա խոսում, ոչ թե արդեն ուրեմն ներկա ժամանակներով ա խոսում, հապա անցյալ ժամանակներով ա խոսում, և ասում ա, որ ես իմ պատերազմս պատերազմեցի, անցյալով ա խոսում, ես իմ ընթացքս կատարեցի, և հավատքս էլ պահեցի։ Հիմա տեսեք, Պողոսի համար մի ինչ-որ հասավ մի վիճակի, որ Պողոսն ասավ, որ ես արդեն նվիրվում եմ, ես արդեն գնում եմ, իմ ննջելու վերջը տիրոջս հանդիպելու ժամանակն ա, ես գնում եմ երկինք, ոնց որ ասենց ասած։ Բայց Պողոսը ուրեմն մի պահ ետ ա ուղում իր հայացքը, և ուզում ա տեսնի ինչ ընթացք ա ինքը ունեցել։ Հասկանում եք եղբայրներ, քույրեր, այսօր դու էլ, ես էլ, մի պահ բոլորս, մի պահ ետ պիտի դառնանք ու տեսնենք, թե ինչ ընթացք ենք ունենում, կամ ինչ ընթացքա, կամ ներկա պահին մենք ինչ ընթացք ենք ապրում։ Եվ Պողոսը տեսեք ինչքան էր ոնց որ ուրախացել, և ասում էր, որ ես իմ պատերազմս պատերազմեցի, նա չասեց, որ կիսատ մնաց իմ պատերազմը, նա ասեց, որ ես իմ պատերազմս պատերազմեցի, ինչ պատերազմի մասին էր խոսում, այն որոշումների, այն ընթացքի, որ ուրեմն դրվում էր իր առաջ, երբ որ Սուրբ Հոգու միջոցով, խոսքերի միջոցով, երբ որ դրվում էր, և ինքը այդ պատերազմի մեջ ճիշտ, ուրեմն այդ որոշումների մեջ ճիշտ որոշում էր կայացնում, և ինքն ասում ա, որ ուրեմն իմ ընթացքս էլ ասում ա, ոնց որ ավարտեցի։ Այսօր մենք ընթացք ունենք, եղբայրներ, քույրեր ջան, որն ա քո ընթացքը, անցնելու ա քո ընթացքը։ Տեսեք, ոնց որ մի քյան կարդացինք, որ մի քյան հասկացել էր, որ ինքը տիրոջը պիտի դիմավորի, մի ընթաց կա, որ մենք անցնում ենք հոգևոր կյանքի մեջ, Ա կետից գնում ենք Բ կետը, եղբայրներ, քույրեր, մենք Ա կետից դուրս ենք եկել, և գնում ենք Բ կետը, և այդ ընթացքը պիտի կարողանանք ճիշտ հավատարիմ որոշում կայացնելով, հավատքի մեջ կարողանանք անցկենանք, որպեսզի մենք էլ Պողոսին նման, երբ որ ետ շրջվենք, կարողանանք մենք էլ ուրախության հոգով լցված ասենք, ես էլ կարողացա իմ հավատքս պահեմ, ընթացքս կատարեմ, պատերազմս պատերազմեմ, որպեսզի դու էլ կարողանաս ոչ թե տրտմես, հապա ուրախանաս տիրոջ հոգով լցված։ Ամեն, քույրեր, եղբայրներ ջան, սա կարևոր ա, և Պողոսը նորից հոգով լցված ասում ա, որ ուրեմն ուզում եմ կարդալ եղբայրներ, քույրեր, և ասում ասենց, և Տերը կտա ինձ այն օրումը, արդար դատավորը, և ոչ միայն ինձ, այլ ամենին, որ սիրեցին նրա հայտնվելը, կյանքի պսակի մասին ա խոսում։ Եղբայրներ, քույրեր, և հիմա տեսեք, նաև հիմա Պողոսը խոսում ա արդեն ոչ թե ուրեմն անցյալի վրով ա խոսում, այլ խոսում ա ապագայի վրով, որ ես սպասում եմ կյանքի պսակին։ Եվ տա Աստված, եղբայրներ, քույրեր, տա Աստված, որ մենք կարողանանք մեր ընթացքի մեջ ճիշտ որոշումներ կայացնելով, ճիշտ որոշումը, գիտեք ոնա, ճիշտ ժամանակի մեջ, ոչ թե ասես, դե լավ, վաղը կկայացնեմ, և ինչպես գրված ա Սուրբ Հոգին ասում ա, երբ որ դու լսես այսօր նրա ձայնը, այսօր մի խստացրաք քո սիրտդ, մի խստացրաք քո սիրտդ, որովհետև այսօր ա օրը, այսօր ա այդ որոշման օրը, եղբայրներ, քույրեր, ես չգիտեմ դու ինչ որոշում ունես, և Աստված քո սրտիդ մեջ ինչ որոշում ա դրել, և Սուրբ Հոգին թե ինչ ա խոսում քո սրտիդ մեջ, էդի դու գիտես, և Աստված գիտի, բայց մի ուշացնի այդ որոշումները, մի ուշացնի, որովհետև այդ որոշումը այդ քո հենց այդ ժամանակվա համար ա տրված, մի գուցե վաղը անցկենաս, մի ուրիշ որոշում Աստված քո սրտիդ մեջ դնի, բայց այդ որոշումը այլևս այն ուժը չի ունենա, այն ինչ որ ունեցել ես, դրա համար այն որոշումը, այն խոսքը, որ քո սրտիդ մեջ դրվում ա, ուրեմն լսիր և կատարիր տիրոջ մոտ։
հարավորվի Տիրոջ անունը, որպեսզի մենք էլ կարողանանք եղբայրներ քուրեր Պողոսի նման ասել, երբ որ մի պահ ետ ուղենք մեր հայացքները, մենք էլ կարողանանք Պողոսի նման ասել. Ես իմ պատերազմս պատերազմեցի, հավատքս պահեցի։ Տեսեք ինչ է հավատքը։ Հավատքը, եղբայրներ քուրեր, եթե չեմ սխալվում, ես մի անգամ ստեղից ասել եմ, ուրեմն արմատական, երբ որ մենք նայում ենք հունարեն բնագրի մեջ, հավատք բառը դա հավատարմությունն է։ Հիմա Հիսուսն ասում էր, եթե ես գամ, հավատ կգտնեմ երկրի վրա, հավատ կգտնի երկրի վրա, ոնց որ եղբայրն էր հորդորում և ասում էր, հավատում եմ, բայց հավատարմություն այսօր շատ քչերի մեջ կգտնի Աստված։ Եվ դրա համար Պողոսն ասում է, որ ես իմ հավատարմությունս էլ ճիշտ մնացի, ճիշտ կատարեցի։ Այն հավատարմությունը, որ Աստված իրան ասել էր, այն հավատարմությունը, որ Աստծո խոսքի մեջ էր մնացել, այն հավատարմությունը, որ Սուրբ Հոգու միջոցով, ուրեմն Աստված դել էր իրան մեջ, մնա Տիրոջ մեջ, հավատարիմ, եղբայրս քույրես, փառավորվի Տիրոջ անունը։ Եվ Պողոսն ասում է, արդեն ոչ թե անցյալի վրով հապանայում է ապագան և ասում է, այսուհետև կմնա ինձ կյանքի պսակը, որ Տերը խոստացել է ինձ, և ոչ միայն ինձ, հապա ամեն նրանց, ովքեր որ սիրեցին Տիրոջ հայտնվել։ Ամեն, թող փառավորվի Տիրոջ անունը, եղբայրներ քույրեր, բերեք կանգնենք ոտքի և աղոտք անենք, աղոտքը թող սա լինի, եղբայրներ քույրեր ջան, որ այսօր, եթե Սուրբ Հոգին քո սրտիդ մեջ դրել է, հիմա, այսօր, այս ժամանակների մեջ, եթե Սուրբ Հոգին դրել է քո մեջ ինչ-որ մի որոշման հարց, եղբայրս ու քույրս, մի ուշացնի, այդ որոշումը այսօրվա համար է, ոչ թե վաղվա համար, այդ որոշումը հիմիկվա համար է, ոչ թե ինչ-որ ամիսներից հետ, ամիսներ հետո, այսօր է այդ որոշումը, որ դու ճիշտ կայացնես, որպեսզի հետագան էլ ուրախությամբ ապրես։ Եթե մենք այսօր այդ որոշումները ճիշտ չկայացնենք, եղբայրներ քույրեր, քնենք, արթուն չլինենք, ուրեմն շատ դժվարություններ կունենանք մեր կյանքի մեջ։ Թող փառավոր